քվեարկության է տրվում Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրին հավանություն տալու մասին ազգային ժողովին որոշում ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն 88 կողմ 40 դեմ ձայներով խորհրդարանը հավանության արժանացրեց Նիկոլ Փաշինյանի կառավարության ծրագիրը։ Միաձայն դեմ քվեարկեցին ընդդիմադիրները, Լուսավոր Հայաստանի եւ Բարգավաճի падգամավորները, բայց քվեարկությանը չմասնակցեց նախորդային կառավարության ծրագիրը քննադատած Գագիկ Ծառուկյանը։ Նա բացակա էր։ Մինչև քվեարկությունը Նիկոլ Փաշինյանը եզրափակիչ ելույթում հայտարարեց, սկսում է իր երկրորդ քայլարշավը դեպի տնտեսական հեղափոխություն, ով քայլ ունի անելու, ինչպես Թավշյա հեղափոխության օրերին այսօր էլ չարեց, թող քայլի իր հետ, այդ ճանապարհին ասած գլխավերևում լինելու է միայն ու միայն Հայաստանի դրոշը։ Այո, այս տնտեսական հեղափոխությունն էլ պետք է հաղթի, եւ հաղթելու է։ Հորետեսական բոլոր կանխատեսումները պահեք ձեզ, այդ որ ասում եք հաղթանակը բազում տերեր ունի, իսկ պարտությունը որփ է, եթե նույնիսկ մտածում եք պարտության մասին, այդ պարտությունը որփ չի, ես եմ այդ պարտության տերը, հաղթանակը ձերն է, բոլորինն է, եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուն է։ Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանն ասաց, ինչու են դեմ։ Նախ Սերսարքսյանի ժամանակից մնացած կադրերի, նաև կառավարության կառուցվածքի պատճառով, որտեղ ոստիկանությունն ու ԱԱՑ-ն նախարարություններ չեն դառնում, մնում են վարչապետին ենթակա մարմիններ։ Իսկ խոստումը, ասաց Մարուկյանը, վարչապետի թեկնածու եղած ժամանակ հենց Նիկոլ Փաշինյանն է տվել։ Եվ եթե մի խոստում չի կատարվում, ինչ հույս կա, որ մյուս խոստումները պետք է կատարվեն։ Այդ կադրերով հնարավոր չի անել տնտեսական հեղափոխություն։ Եվ մենք ասում ենք, որ պարոն Փաշինյան ընդդիմությունը, ի դեմս Լուսավոր Հայաստան խմբակցության, ձեզ առաջարկում է ազատվել Սերժ Սարգսյանի երկրորդ պլանի խաղացողներից, ովքեր չեն հավատում, որ հնարավոր է 5%-անոց աճից ավել աճապահովել։ 5%-անոց աճը իրանք են ստիպել, որ վարչապետը գրի 5%-անոց աճ։ ԲՀԿ-ն իր քվեարկությունը պայմանավորեց ներկայացրած առաջարկների ընդունումով։ Գագիկ Ծառուկյանի ղեկավարած խմբակցությունը ծրագրում մի ամբողջ գլուխ ավելացնելու առաջարկ էր արել, որտեղ նաև կոնկրետ թվեր պետք է լինեին։ Նաիրա Զոհրաբյանը եւ քննադատեց, եւ կրկնեց, իրենք Փաշինյանի համախոհն են։ Այնինչ ներկայացրել եք, վախվորած է, ինչպես ձեր թիմակիցը նշեց, զգուշավոր, այնքան զգուշավոր, որ եթե անգամ օրական 5000 անգամ մանտրայի նման կրկնենք, որ ունեք բարձր լեգիտիմություն, հավատացնում եմ ձեզ, դա չի լուծելու տնտեսական սոցիալական խնդիրների այն բեռը, որի լուծման համար ժողովուրդը ձեզ տվեց վստահության աննախադեպ քվե։ Ավելի ուշ Փաշինյանը ասաց, առաջարկները նախագծում ներառելու սահմանադրական հնարավորություն չկա, բայց նաև դրանց որակում տվեց։ Կներեք, բայց դա էլի սուպեր վարչապետական համակարգի կամ տոտալիտար կառավարվող համակարգի տրամաբանությունն է։ Այդ որ դուք ասում եք ներդրումները այսքան, այնտեղ առաջարկ հնչեց, ասեց եկեք ազգանուններն էլ ուրեմն գրենք ամեն տարի, ով ինչքան ներդրում ա անում։ Եվ մենք այդպիսի փորձ ունեցել ենք։ Այդպիսի փորձ ունեցել ենք, բայց այդ փորձը ձախողվել ա, չէ՞։ Կառավարության ծրագրի շուրջ քննարկումները այսօր եւս բուռն էին։ Ընդդիմադիրները կրկին թվեր եւ կոնկրետություն պահանջեցին։ Լուսավոր Հայաստանից հայտարարեցին, ծրագիրը չի փայլում որոշակիությամբ։ Մանե Թանդիլյանի խոսքով ծրագրի բովանդակությունն ու գործիքակազմը հեղափոխական չեն։ Կարծես զրույց լինի վարչապետի եւ քաղաքացիների միջև, բայց ոչ կառավարության չափերի ծրագիր, ասաց։ Հասարակության մեծ մասը իսկապես իմ անհանգստությունը այնտեղ է, որ սկսել է կորցնել այդ վստահությունը սեփական ապագայի նկատմամբ։ Խոսքը կառավարության նկատմամբ վստահության եւ իշխանության նկատմամբ վստահության մասին չէ։ Քավլիցի այստեղ ես մտավախություն չունեմ։ Իմ մտավախությունը սեփական ապագայի նկատմամբ վստահության նվազումն է։ Իմ քայլից Էդգար Առաքելյանը դիմեց Լուսավոր Հայաստանի падգամավորներին, նույնիսկ Սերժ Սարգսյանը ասաց. «Ես սխալ էի, Նիկոլ Փաշինյանը ճիշտ, իսկ հեղափոխության հաջողությունը ժամանակին կասկածող գործիչներից նման խոստովանություն չլսեցին»։ Այսօր էլ ըստ իշխանական падգամավորի ինքը նույն վարքագիծն է տեսնում։ Վարչապետը մեկնարկ է տալիս մեկ այլ հեղափոխության, տնտեսական հեղափոխության, եւ այդ երազանքի ջահն է ստեղից վառում իր ելույթով։ Եվ մենք նորից տեսնում ենք նույն վարքագիծը. Չհավատալ, փորձել կասկածի տակ դնել, ներողություն արտահայտությանս, սկո սերվիս դեմքերով եւ ձայնով այստեղից ելույթներ ունենալ, պահանջել թվեր,
Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի կարծիքով այսօրվա քննարկումներն ընթանում էին անհանդուր ժողականության մթնոլորտում։ Եղան նաև չափուսահմանն անցնողներ։ Փաշինյանը, որը որ հեղափոխությունը նախաձեռնել, առաջնորդել եւ ավարտին հասցրել, այդքան չի խոսում հեղափոխությունից եւ չի տալիս ոչ մեկի երեսով, որքան տալիս են մարդկանց երեսով հեղափոխությունը, ովքեր կապ չունեն հեղափոխության հետ։ Ուղղակի այսօր, չգիտեմ, որ բախտիկը մաճույքով, ասենք, տեղավորված եւ դասավորված են հեղափոխության շարքերի մեջ։ Մալուկյանը նաեւ հավելեց. Հեղափոխության լիդերը հայտարարում է, որ հեղափոխությունը մարդկանց գլուխներում է։ Դուք պետք է այնպես անեք, որ աղքատությունը հաղթահարեք։ Եվ այդտեղից նորից մի հատ ուրիշ հարց է ծագում։ Բալավ բայց այն ժամանակ ինչի էին երեք առաջնորդները մեղավոր, որ մենք աղքատենք, հիմա չորրորդ առաջնորդը ասում է, ես մեղավոր չեմ լինելու, եթե դուք շարունակեք լինել աղքատ։ Դուք եք լինելու մեղավոր, որտեղ ձեր գլուխների մեջ ան։ Լուսավոր Հայաստանից Արման Բաբաջանյանը եւս քննադատեց իշխանությանը։ Ձեր նշանակած ոստիկանապետին դատարանում ասում են լակոտ, ձեզնից եւ ոչ մեկ նրան չի պաշտպանում, համարձակություն չի ունենում նրան զորավիք լինել։ Փաշինյանն արդեն եզրափակիչ ելույթում հատ-հատ անդրադարձավ ընդդիմադիրների քննադատություններին, նախ Էդմոն Մարուկյանի հայտարարություններին կոշտ պատասխանեց։ Եվ ըստ էության հնարավոր է բացահայտում են իրենց հիմնական առաքելությունը, ասենց սոուսով։ Դե հա մի ժամանակ Սերժ Սարգսյանին էին մեղադրում, հիմա Նիկոլ Փաշինյանին էին մեղադրում, այնը հետո Լևոն Տեր-Պետրոսյանին, հետո Ռոբերտ Քոչարյանին, հիմա Նիկոլ Փաշինյան։ Հա դենի ոչ Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, հասկացաք, չէ՞։ Հիմնական նախադասությունը ինչի՞ց։ Սերժ Սարգսյանը մեղավոր չի, Ռոբերտ Քոչարյանն էլ չի մեղավոր։ Ոնց որ մեղավոր չի այսօրվա կառավարությունը, հեսա բացահայտվեց հիմնական առաքելությունը, թե ես ինչի մասին են այս մարդիկ խոսում։ Հիմա եթե ասեմ ձեզ, պարզ չի, թե Սերժ Սարգսյան ինչով է մեղավոր։ Մեղավորը նրա համար, որ այո, ասում էր, ամեն մարդ չի կարա բիզնես անի, ով կգա կզի, կմուծվի, այն է բիզնես կանի։ Որ ախպերը ամենտեղ 50% փայեր մտած, այդ դրանում է մեղավոր։ Ու չփորձեք հանկարծ մյուս անգամ ինձ եւ իրենց դնել նույն հարթության վրա, ձեզ ու իրենց դրեք նույն հարթության վրա։ Որովհետև դուք 2018-ին էլ եք նույն բանն ասում, ի՞նչ կապ ունի Սերժ, մենք անձերի դեմ չենք պայքարում։ Մենք ո՞նց կարանք անձերի դեմ պայքարենք։ Այ գնանք փոխնախարարի պաշտոններ ստանանք, ներսից կամած կառուցենք։ Մեկ էլ ասում են հեղափոխություն չի եղել։ Հələ մեր դեմները դուք կողքերդ նայեք, բայց որ հեղափոխություն չի եղել, դուք 18%-ով ի՞նչ գործ ունեք ստեր նստած։ Ձեզ համար իհարկե հեղափոխություն չի եղել։ Որտե՞ղ ձեր քաղաքական բովանդակությունը առաջ է ստեղծվում, հիմա նույն տեղը ստեղծվում է։ Իհարկե չի եղել։ Խոսում եք արտաքին քաղաքականության, անկախ քաղաքականության, Հայաստանի ինքնության ու բանի մասին։ Ու ձեր հիմնարկի դեմը տնգում եք Հայաստանի, Միացյալ Նահանգների ու Եվրամիության դրոշը։ Մեզ էլ խորհուրդ եք տալիս, որ պետք է արտաքին քաղաքականությունը հավասարակշռել։ Բայց Ռուսաստանի դրոշը քիչ է կախել հավասարակշռելու մասին, ես չեմ ասում Վատիկանի դրոշը։ Տնտեսական 5%-անոց աճի եւ այսօրվա կառավարությունում Սերժ Սարգսյանի ժամանակներից աշխատող պաշտոնյաների մասին եւս Մարուկյանն էր խոսել։ Փաշինյանն այդ հայտարարությունն էլ անպատասխան չթողեց։ Ոստեղ ասում է վարչապետին ստիպել են, որ այդ 5%-ը գնեն։ Թանել չէ փրթած մածուն, հա, վարչապետին ստիպել են։ Մի քանի հոգի կային վարչապետին ստիպող։ ԱԱՀ-ն ու ոստիկանությունը նախարարություններ դարձնելուն դեմ չէ, հայտարարեց, եթե Երբ որ ասում եմ, որ 90-ականների սկզբից վատ պրակտիկա կա, վատ օրինակ կա, երբ որ ուժային կառույցի գլխին լինում է քաղաքական դեմք, քաղաքական process-ը որոշակի դեֆորմացիաների է ենթարկում, եկեք վերլուծենք, չկա տենց խնդիր, վաղնել անենք, հակադարձեց նաև Լուսավոր Հայաստանից Արման Բաբաջանյանին։ Մի հատ էլ բան, տղայական բան, ձեր ոստիկանության ասում եմ, պետին ասին լակոտ, դուք չպաշտպանեցիր, հա, ոհմակը պետք է հարցակվեր, ոհմակը պետք է պետք է պատյեզներում ծեծեին, պետք է իրիկունները ընտանիքի անդամներին զանգեին, տերորի ենթարկեին։ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Տարիներ շարունակ արած իր հայտարարությունը Փաշինյանը կարծում է դեռ արդիական է։